Սիրելի գործընկերներ, ճիշտ է արդեն անցել է ժամանակը նույնիսկ երկու շաբաթից ավել, բայց հուսով եմ, որ բոլորս լավ հիշում ենք, պարոն Հակոբյանի կողմից լավագույն ձևով ներկայացվել է խնդիրը, առաջարկները և մոտ մեկ ժամի չափ տվել են պատասխանները։ Դրա հետ միասին արդեն շատ գործընկերներ նաև ներկայացրեցին բոլոր ըստ իրենց սակետի խնդիրները, որ իսկապես Հայաստանում պետք է տեղի ունենան փոփոխություններ և այդ փոփոխությունների խնդրի համար երևի շատ կարևոր է, որ մենք նոր համակարգի անցնենք, նոր մշակույթ ձևավորենք։ Ես կցանկանամ ուղղակի երկու հարցի անդրադառնալ։ Առաջինը թիմ ընտրությունների հետ կապված և այդպիսի հարց կար թիմի հետ խնդիրներին, և երկրորդը անարդարության մի քիչ իմաստով։ Ամենասկզբից պետք է ասեմ, պարոն Հովանեսյան, որ իսկապես բարի նախանձ ունեմ ձեզ, որ ձեր 50 տարեկանում երիտասարդ են լինում, չգիտեմ ինչքան պետք է չարչարվեմ, որ նաև և ինձ այդ կարգավիճակը հասնեն։ Նաև ուզում եմ ասեմ, որ հարգում եմ ձեր և քաղաքական և հասարակական կյանքի փորձը, ձեր եռանդը, որ դուք ներեք դրե ավականու ինստիտուտը կայացման Հայաստանում, բայց փորձեմ նաև ինչ-որ իմ տեսակետով ներկայացնեմ խնդիրը, թե ինչի ընդդիմությունը երբևէ չի էլ փորձում ի սկզբանե մասնակցել շատ ժամանակ թիմ ընտրությունները։ Որովհետև պրոբլեմը նրա մեջ չէ, որ ինքը ի սկզբանե դատապարտված է և կպարտվի, ուղղակի կա գիտակցում, որ աշխատելը լինելու է անհնարի։ Ցավոք սրտի մեր քաղաքական մշակույթը ձևավորել է թիմ բյուջետային համակարգ այնպիսի, որ եթե անձը ցանկալի չի կառավարությունում, որևէ գումարներ թիմում չեն ելնելու ծրագրեր իրականացնել, իսկ ընտրությունների մասնակցում են տեսլականների պայքարով։ Ցանկացած մարդ իր տեսլականն է բերում, թե համայնքի զարգացումը ինչպիսին պետք է լինի։ Ուղղակի եթե ֆինանսական միջոցները չլինեն, բնականաբար մի քանի ժամանակ հետո որևէ ծրագիր չի իրականանա, և շատ հանգիստ կարելի է մեղադրել, որ նայեք, որևէ աշխատանք չեք կարում անել։ Մենք ունեցել ենք փորձը, երբ որ ընդդիմությունը մասնակցել է թիմերում, մի քանի տեղեր հաղթել է, հետո ունեցել է խնդիրներ այս տեսակի, և շատ ժամանակ այսօրվա դրությամբ ուղղակի դառնում է անիմաստ գնալ այնտեղ, որտեղ եթե նույնիսկ փորձես հիպոթետիկ պատկերացնենք, որ ընտրությունները արդար են, որևէ խախտումներ չկան, ցուցակները ճիշտ են, ամեն ինչ շատ լավ է, բայց ունենք պրոբլեմ, մեկ տարի հետո այդ ընտրված պաշտոնյան չի կարողանալու համայնքի համար որևէ դրական աշխատանք կատարել։ Դա է մեր իրականությունը, և ցավոք սրտի հենց այդ իրականությունն է, որ չի թողում մեր մոտ համակարգը զարգանա։ Պետք է ասեմ, որ շատ նման իրավիճակ է նաև մեծամասնական համակարգում։ Մենք ունենք համապետությունում բաժանած մեծամասնական մի քանի տեղեր, մարդիկ գնում են պայքարելու, բնականաբար ընտրությունները դա նաև ինչ-որ չափով ֆինանսական միջոցների խնդիր է և ներկայացում, տեսլականները ներկայացվում են, բայց դրանից հետո այդ տեսլականների աշխատանքը բնակչի համար վերեացում ընդամենը ինչ-որ մուտքի վերանորոգման, ինչ-որ մի տեղի, չգիտեմ, ասֆալտապատման, ինչ-որ մի լիֆտի վերանորոգման, կտուրների, պետք է ասել, որ մի հետաքրքիր դեպք է եղել, պետք է պատմեմ, որ երևի ավելի ընկալել լինել, Ստեփա Սաֆարյանի ընտրություններն էր Ավանում, և բոլոր տեղերը, որտեղ գնում էինք, ասում էին, Ստեփան ջան, ինչ ես ներկայացնում, ինքը փորձում էր տեսլականով պատկերացնելով ներկայացնել ինչեր է ինքը անելու, վերջում ամեն ինչ շարում էր, այնայի այս բակում այս մի երկու հատ նստարանը կա, այստեղ ներկացը, այս հենց արածը, ու դու մեզ մի բան ասա, դու մարշրուտնի գիծ բերելու ես մեր տան կողքով անցնի։ Ցավոք սրտի մեր քաղաքական մշակույթը իսկապես չի զարգացել, և չի զարգացել ինձ այդ ֆինանսական մեխանիզմները։ Չնայած, երբ որ այսօր ամփոփաթերթ նայում է բյուջեի, մի քիչ ցավով անդրադարձա բոլոր մեր մեծամասնական պատգամավորների ներկայացված առաջարկներից, փաստորեն իրանց էլ ոչ մի ձևով չեն օժանդակել և չեն աջակցել, որ իրենք է կարողանան ինչ-որ ծրագրեր անեն։
Դա էլ է քաղաքական մշակույթի խնդիր։ Հույսով եմ, որ երբ որ կլինեն մեծամասնականները պայքարող իրանց ընտրատարածքների համար, նաև միգուցե անկալում այլը կլինի։ Բայց ցավոք սրտի չունենք դա։ Եվ այդ քաղաքական մշակույթը մենք պետք է փոխենք։ Եվ այդ փոխելու համար է հենց մեր առաջարկը, որ մենք ունեցել ենք մեծամասնական ամբողջ համակարգ, կուսակցությունների զարգացման համար եկել ենք այս կիսատ մեխանիզմ, բայց նայնուամենայնիվ որ կուսակցությունները զարգանան, մենք պետք է նաև անցում անենք եւ հասկանանք ինչպեսին ներնելու Հայաստանը ամբողջական 100%-անոց համասնական համակարգում։ Եվ միգուցե մի քանի տարի էլ նոր այդ մշակույթը զարգացնելուց հետո կունենանք ավելի ճիշտ հնարավորություն ընտրելու, թե որ տարբերակն է Հայաստանի զարգացման համար լավը։ Ցավոք սրտի մենք փորձ չունենք, օգտագործում ենք ուրիշների փորձը, բայց մոռանում ենք, որ ուրիշ տեղեր իրենց քաղաքական մշակույթը իրենց ձևով է գնաց։ Այս այն ոլորտն է, որտեղ մենք իսկապես պետք է չվախենանք այդ փորձերը ունենանք եւ մեր սեփական փորձից հիմնվելով Հայաստանի համար ավելի լավ տեսլական բերենք։ Այստեղ նաեւ դա բոլոր քաղաքական կուսակցություններին է պետք, եւ ինձ թվում է, որ հենց այս աշխատանքն է, որ մենք պետք է կարողանանք կատարենք եւ առաջարկենք նվիրվածը նրան, որ ամբողջովին անցնելով նաեւ այդ փորձ ունենանք։ Մի երկու բառել անարդարության խնդրի վերաբերյալ, պարոն Հակոբյան, դուք եք այդ հարցը բարձրացրել, որ համաձայն սահմանադրության ցանկացած անձ ունի իրավունք ընտրվելու, եւ եթե այսպես լինի, մենք ինչի պետք է իրենց այս խնդիրը տանեն եւ այդ իրավունքի զրկելու արձով։ Ցավոք սրտի մենք այդ անարդարությունը մեր սահմանադրությամբ ունենք ֆիքսված, օրինակ նախագահի, հանրապետության նախագահի համար, հա։ Տեխնացուն ունի տարբեր ցենզեր, բայց դրանից բացի մենք նաեւ ունենք խնդիր, 7 միլիոն դրամ պետք է կարողանա ներդնել։ Դա արդեն խտրականության մոտեցում է։ Մենք արդեն մի խնդիր ենք վերում, որ հանրապետությունը բոլորը չեն կարող դա անել։ Մարդ պետք է առնվազն այսքան ֆինանսական մեխանիզմ ունենա։ Ու ինքը նորմալ է, որ այս տեսակի սահմանափակումներ ունենք։ Կան չգրված օրենքներ սահմանափակումներով։ Ունենք Ամերիկայի միացյալ նահանգներում երբևէ որևէ միտեղ չեք հանդիպի, որ նախագան պարտադիր պետք է լինի ամուսնացած։ Բայց քաղաքական մշակույթ է, ընտանիքի արժեքը գովաբանելու համար այդ քաղաքական մշակույթը զարգացել է։ Չգրված օրենք են, բայց ունեն այդ մշակույթները։ Ցավոք սրտի մեր մշակույթը, գրված կամ չգրված, չի զարգացնում, որ այդ համակարգը աշխատի։ Չի զարգացնում, որտեվ բոլորը զարմանում ենք հետևյալի վրա։ Մեր գործընկեր պարոն Մարությունյանը բարձրաձայնում է իր ընտրատարածքի խնդիրները, այս ամբյոնից կարող են կանգնել եւ իրան ասել անարդարություն է կանում, ինչի՞ եք մենակ Վանաձորից խոսում։ Բայց մարդը կլասիկ ձևով փորձում է ցույց տալ, թե ինչ է նշանակում տեղից պատգամավոր։ Դա չի ընդունվում, այս նույն մեծամասնության կողմից չի ընդունվում։ Դե այդ ժամանակ եկեք այդ վերացրեք այդ համակարգը, որտեղ դառնում է այդ ինստիտուտը չի աշխատում, այդ մշակույթը մենք չենք զարգացնում։ Մենք չենք ցանկանում, որ նոր մշակույթ բերենք։ Այս տեսակ ավելի լավ է։ Ինձ թվում է, որ այս բոլոր խնդիրները եթե հաշվի առնենք, պետք է չվախենանք նոր ճանապարհ անցնելու։ Իսկ այդ նոր ճանապարհը գալիս է փոփոխություններով։ Կոչ եմ անում ձեզ, փորձեք, կայացած կուսակցություն եք, միգուցե նույնիսկ ավելի մեծ մեծամասնություն կվերցնեք մյուս անգամ։ Փորձեք, պետք չի վախենալ նոր ճանապարհ գնալու համար։ Դա շատ ավելի կնպաստի Հայաստանի զարգացման համար, կամ թողենք այս հինը եւ չկարողանանք քաղաքական մշակույթը մեր զարգացնենք։ Շնորհակալություն։